Դրա համբերատարը ու բարի։ Սերը նախանձուտ չէ, այն չի պարծենում, չի հպարտանում, անպատշաճ վարնունք չի ունենում, իր շահը չի փնտրում, բարկությամբ չի բորբոքվում, վիրավորանքները չի հաշվում, անարդարության վրա չի ուրախանում, այլ ուրախանում է ճշմարտության համար, ամեն ինչի դիմանում է, ամեն ինչի հավատում է, ամեն ինչի համար հույս ունի, ամեն ինչի տոկում է, սերը երբեք չի վերջում։ Արյալ, հզերը եւ այի, տվյալ աչն Ադամա եւ ասի Ադամ, այս այժմ ոսկեր, ոսկերածի մոտ, եւ մարմին իմ արունը իմ է, I'm gonna go to the hospital. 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 I